ես որ մենք մնում ենք այստեղ։ Մենք մեզ հաշվում ենք մահապարտներ։ Եթե պետք լինի, մենք կհայտարարենք բոլորս հացադուր։ Մենք կանգնած ենք ու մնալու ենք ստե մինչև վեր։ Եթե դուք ունեք հայրենիք, եթե դուք սիրում եք ձեր ժողովրդին ու ձեր հայրենիքը, դուք կլնեք ստեղ։ Կոչ եմ անում նորից բոլոր պայեստազորի սպաներին, բոլոր գեներալներին, բոլոր ազատամարտիկներին, մենք ստեղից չենք գնալու, մենք հաշվում ենք մեզ, ստեղ բոլորի անունից ասում եմ, մահապարտներ, մենք չենք հեռանալու, մենք հայրենիք չունենք Նիկոլ Վիժվացկին անցնելու, մենք ես թշնամուց մեր երկիրը պետք ազատենք, Արտակին թշնամու ենք, մենք մեր հարցերը կլուծենք։